Պլանավորում եք գնել բիզնես Կալիֆոռնիայում, ահա կարևոր քայլերը։ Ուսումնասիրեք բիզնեսը և ոլորտը, որպեսզի հասկանաք, թե ինչ եք գնում։ Ստուգեք բոլոր փաստաթղթերը, պայմանագրերը և պարտքերը։ Սա կոչվում է due diligence։ Այնուհետև կողմերը ստորագրում են գնման պայմանագիրը և վաճառքի ակտը՝ bill of sale։ Իսկ կանխավճարի դեպքում ուշադիր եղեք, որպեսզի ունենաք համապատասխան ապացույց։ Դա կարող է լինել receipt-ի տեսքով, կարող է լինել պայմանագրի տեսքով։ Իսկ փակման օրը կամ անգլերենով առավել հայտնի on closing day, դուք վճարում եք գումարը, ստորագրում եք բոլոր փաստաթղթերը և սեփականությունը անցնում է գնորդին։ Կրկին հիշեցնեմ, որ Կալիֆոռնիայում որպես գրանցված LDA և հավաստագրված notary public ես կարող եմ օգնել ձեզ ճշգրիտ կազմակերպելու փաստաթղթերը։